Մինչ կդիտեք տեսանյութը, անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին և սեղմեք զանգակը, որպիսի տեղեկացված լինեք մեր նոր տեսանյութերին և մեր օգտակար խորհուրդներին։ Ողջույն, եթերում է առողջություն հաղորդումը։ Մինչ հաղորդման անցնելը անպայման բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակը, որպիսի մեր տեսանյութերը միշտ հասանելի լինեն ձեզ։ Հետևելով մեր հաղորդումներին կգտնեք ձեզ հուզող հարցերի պատասխանները, կապված առողջության խնդիրների և դրանց բուժման հետ։ Այստեղ կգտնեք բազմաթիվ ժողովրդական բաղադրատոմսեր։ Մենք կներկայացնենք, թե ինչպես բնական միջոցներով ազատվել տարբեր հիվանդություններից։ Այսօր կխոսենք դիետաների, նիհարեցնող միջոցների, մարզվելու և ավելորդ քաշի մասին։ Մասնագետների գնահատմամբ ճարպակալումը, ավելորդ քաշը, ճարպի չափազանց մեծ քանակության կուտակումն է, ինչը վտանգավոր է առողջության համար։ Ճարպակալման հիմնական պատճառը էներգետիկ դիսբալանսն է, երբ ընդունած սննդի էներգետիկ արժեքը գերազանցում է օրգանիզմի կենսագործունեության համար անհրաժեշտ քանակությունը։ Ավելորդ քաշ ունեցող մարդկանց մոտ մեծ է ստամոքսի, լյարդի լեղապարկի, ենթաստամոքսային գեղձի, ձվարանների քաղցկեղի, գլխուղեղի ուռուցքի առաջացման վտանգը։ Այնպես որ պետք է ամեն հնարավոր անեք, որպիսի ազատվեք ավելորդ քաշից և ճարպակալումից։ Այսօր բազմաթիվ միջոցներ են առաջարկվում ավելորդ քաշի դեմ։ Ընտրել ենք առավել արդյունավետները, որոնք կներկայացնեմ ձեզ։ Նախ դիհարելու համար պետք է մեծ ցանկություն ունենաք։ Պետք է համատեղեք դիետաները սպորտի հետ։ Ցանկալի է չափավոր կերպով դիետիկ սնվեք և օրվա մեջ որոշ ժամանակ մարզվեք։ Բացառեք ձեր սննդակարգից գազավորված ըմպելիքները, անհայտ ծագում ունեցող ըմպելիքները և առհասարակ խմեք միայն ջուր։ Բացառեք նաև ապխտած միսը, յուղոտ միսը, երշիկեղենը և օգտագործեք միայն ձուկ, հավի կրծքամիս և տավարի միս։ Եվ այդ ամենը պետք է ուտեք խաշած վիճակում։ Աղի, կծու, թթու ուտելը կստիպի ձեզ անընդհատ ջուր խմել, ինչը այդքան էլ լավ չի լինի նիհարելու համար։ Այնպես որ փորձեք շատ քիչ քանակությամբ, եթե կարող եք ընդհանրապես մի օգտագործեք աղի, կծու և թթու ուտեստներ։ Մի օգտագործեք ալյուր պարունակող մթերքներ, օրինակ հաց։ Շատ օգտագործեք բանջարեղեններ, մրգեր, հնդկաձավար, ոլոր, սիսեռ և այլն։ Բայց հիշեք, որ չպետք է ժամը 6-ից հետո ինչ-որ մի բան ուտել։ Սնվեք օրական 3 անգամ, նորմալ չափաբաժնով, աշխատեք խմել միայն գոլ ջուր և իհարկե օրվա մեջ մի փոքր ժամանակ հատկացրեք մարզվելուն։ Եթե կիրառեք այս ամենը, 1 ամիս անց այնպիսի քաշ կունենաք, որ դուք էլ կզարմանաք։ Սա ամենառեալ, ամենաանվտանգ, առողջության համար լավ նիհարելու միջոցն է։ Սակայն, եթե մտածում եք, որ այն բարդ է նիհարելու համար, կարող ենք մի քանի այլ ավելի հեշտ միջոցներ առաջարկել։ Նիհարեք 6-7 կիլոգրամ այս երկու բաղադրիչների շնորհիվ։ Ներկայացնում ենք մեղրով և դարչինով պատրաստման յուրատեսակ միջոց, որը բազմաթիվ կանանց օգնել է և հավանության է արժանացել սննդաբանների, դիետոլոգների կողմից։ Այսպիսով անհրաժեշտ են մեզ հետևյալ բաղադրամասերը՝ 7 ճաշիկ թալ մեղր, 4 թեյիկ թալ դարչին և 800 միլիլիտր ջուր։ Պատրաստման եղանակն է դարչինը լցնել տաք ջրի մեջ, բայց չեռացնել, թողնել, որպեսզի ջուրը մի փոքր սառչի։ Երբ ջուրը սառչի, ավելացրեք մեղրը։ Այդ դեպքում այն չի կորցնի իր օգտակար հատկությունները։ Նշեմ, եթե շատ կերեք, սա 2 օրվա չափաբաժինն է, իսկ եթե ոչ, 3 օրվանը։ Մեկ շաբաթ հետո նիհարած կլինեք մոտ 6-7 կիլոգրամով։ Սակայն պետք է հիշեք նաև, որ այս միջոցը օգտագործելու ընթացքում պետք է սնվեք չափավոր և 5-ից հետո ընդհանրապես հաց չուտեք։ Եվս մեկ հրաշալի միջոց, որ կներկայացնեմ ձեզ։ Քնելուց առաջ խմեք այս ըմպելիքը, որը կայրի ավելորդ ճարպը քնած ժամանակ։ Այն խմելով և օրվա սննդի ընթացքը ճիշտ դասավորելով կնիհարեք 7-ից 8 կիլոգրամ և այդ ամենը ընդամենը 10-ից 11 օրում։ Ըմպելիքը պատրաստելու համար անհրաժեշտ են հետևյալ բաղադրամասերը: 5 հատ խնձոր, 1 կտոր կոճապղպեղի արմատ, 2 հատ կիտրոն, 3-ից 4 հատ մեխակ, 2 թեյի գթալ մեղր, 2 թեյի գթալ աղացած դարչին և ջուր։ Պատրաստեք և օգտագործեք հետևյալ կերպ: Կոճապղպեղը մաքրեք, կտրատեք, 1 կիտրոնի հյութը ամբողջությամբ քամեք, խնձորները նույնպես կտրատեք, կոճապղպեղը, մեխակը, խնձորը, կիտրոնի հյութը և կիտրոնի մնացուկը լցրեք ջրի մեջ, մոտ 4 լիտր և եռացրեք այն։ 5 րոպե եռացնելուց հետո քամեք զանգվածը և թողեք գոլանա։ Գոլանալուց հետո ավելացրեք մեղրը, դարչինը և մյուս կիտրոնը։ Թողեք այդպես մնա կես ժամ և ըմպելիքը պատրաստ է։ Խմեք այն քնելուց առաջ, ինչպես մաքրել լյարդը և ազատվել թույներից։ Ջուրը համարվում է ամենակարևոր բաղադրիչը մեր օրգանիզմի համար։ Այն միշտ ջրի կարիք ունի։ Հիմա պատկերացրեք, թե ինչ օգտակար միջոց կստանաք, եթե ջրի հետ խառնեք նաև չամիչ։ Լյարդը մեր օրգանիզմի համար համարվում է ֆիլտր, որը մաքրում է արյունը և ապահովում է օրգանիզմի նորմալ աշխատանքը։ Սակայն ժամանակի ընթացքում լյարդում կարող են հավաքվել տոքսիններ, որոնցից պետք է շուտ ազատվել։ Ուտելիքները նույնպես մեծ դերակատարություն կունենան, որ լյարդը գերծանրաբեռնված գործի և ծանրաբեռնված լինի նաև տոքսիններով, որոնցից պետք է շուտ ազատվել նրա աշխատանքը կարգավորելու համար։ Բաղադրամասերը հետևյալն են: 5 բաժակ ջուր, 1,5 բաժակ սև չամիչ։ Պատրաստման եղանակն է: Եփել միջոցը 2 րոպե և թողնել 24 ժամ։ Խմել օրական 1 բաժակ։ Խմել կարող եք տարբեր ջերմաստիճանային պայմաններում։ Պղպեղի միջոցով 1 շաբաթում նիհարեք ավելի քան 7 կիլոգրամ։ Հիշեցնեմ, որ դուք դիտում եք «Առողջություն և ժողովրդական բժշկություն» YouTube-յան հաղորդումը, ինչպես նաև կարող եք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։ Չմոռանաք սեղմել զանգակը, որպեսզի տեղեկացված լինեք մեր նոր տեսահոլովակներին։ Պղպեղի միջոցով նիհարեցնող այս միջոցը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրամասերը: 1 գթալ սև աղացած պղպեղ և 1 գթալ մեղր։ Պատրաստման եղանակը հետևյալն է: Խառնեք դրանք և օգտագործեք օրվա ցանկացած ժամի։ Ուղղակի ոչինչ մի կերեք այն օգտագործելուց 30 րոպե առաջ։ Ամեն օր օգտագործեք սա, չմոռանալով ընդմիջում տալ 1-2 ամիս։ Այս միջոցը ոչ միայն կօգնի նիհարել, նաև կօգնի լավացնել նյութափոխանակությունը, մարսողությունը, սակայն խորհուրդ ենք տալիս օգտագործելուց առաջ խորհրդակցել բժշկի հետ։ Այս դիետայի միջոցով կարող եք ընդամենը 1 շաբաթում 5 կիլոգրամ նիհարել։ Ամբողջ շաբաթվա ընթացքում պետք է սնվեք միայն հնդկաձավարով, որը պատրաստելու եք հատուկ ձևով։ Իսկ հիմա անցնենք բաղադրամասերին և պատրաստման եղանակին։ Բաղադրամասերն են: 1 բաժակ հնդկաձավար, 2 բաժակ եռացրած ջուր։ Իսկ պատրաստման եղանակը շատ հեշտ է։ Հնդկաձավարը լցնում եք եռացրած ջրի մեջ եւ թողնում ամբողջ գիշեր։ Սա կլինի ձեր ամբողջ օրվա սնունդը եւ այդպես կշարունակվի մեկ շաբաթ։ Չի կարելի օգտագործել աղ, շաքար եւ համեմունքներ, քանի որ հնդկաձավարը առանց հավելյալ ատրիբուտների կօգնի նիհարել այս դիետայը։ Եթե ուզում եք մի փոքր փոփոխել սնունդը, օգնության կհասնի անյուղ կեֆիրը, որը պետք է ընդունել օրվա մեջ 1 լիտրից ոչ ավել։ Այն իսկապես հիանալի միջոց է արագորեն ավելորդ քաշից ազատվելու համար։ Եթերում էր Առողջություն հաղորդումը։ Ձեզ հետ է Սիրանուշը։ Մինչ նոր հանդիպում։